Նորից բարև ձեզ ընկերներ, նորից ձեզ ողջունում եմ Tactical Expert YouTube-յան էջից, որտեղ վերլուծում եմ ցույց եմ տալի մեր Հայաստանում եղած տակտիկական բառն ու մի քիչ ճակատների մեջ, հա, զինվորական հատուկ նշանակության ջոկատների, հատուկ գործողությունների մեջ օգտագործվող էկիպիրովկա կներեք հագուստեղեն, նու որսի ժամանակ էլ օգտագործվող ինչ-որ էկիպիրովկա եւ այլն, հա։ Նու այսօր ես կանդրադառնամ մի քիչ ավելի ունիվերսալ բանի, ունիվերսալ ասելով, որ համ գինն է էժան, համեմատած ավելի լիարժեք բրոնեժիլետի համեմատած արտասահմանյան անալոգների, հա, համ էլ իր մեջ ներառած է որոշակի մի քանի պատսում կա, որը դապալնիցելն է չենք առնելու ավելացնենք մենք ընկերներ։ Ինքը իրանից ներկայացնում է նորից զրահակիր ժիլետ, հա, ոչ թե բաճկոն, այլ ժիլետ, այսինքն plate carrier, պլիտանոսец, ռուսի ասած, ամերիկացու ասած plate carrier, դա հետևյալն է։ Ձեզ ցույց եմ տվել արդեն եւս երկու տեսակի, որը մեկը ամերիկական արմար ռեսպուբլիկներ, մեկը հայկական մեր արտադրանքներ սև գույնի, հա, որը նաեւ ուներ բակավոյ իր զաշիտնի էլեմենտները, պրատիվասկոլոչնի։ Ու սա էլի որակյալ է, էլի ամեն ինչը պինդ ու նորմալ է, զինվորական տեխնոլոգիա է, բայց պրոֆեսիոնալիզմի վերին լեվելը չի, աստիճանը չի։ Այսինքն կարելի է իրեն օգտագործել բոլոր ծառայություններում, հա, որպես էֆեկտիվ միջոց ու ունենալ, սենց ասած։ Նույն ինքնից ներկայացնում է նորից երկու կողմանի, հա, որտեղ որ կարելի է դնել բրոնյա էլեմենտը սապիա կամ գրանիտ տեսակի երկուսն էլ տեղավորվում է։ Մոլի ստրոպեր ունի, ընկերներ, մոլին դե հետևյալն է, այս գծերն է, եթե տեսնում եք, որի վրա գործվում է ավել պատսում կաներ եւ այլն եւ այլն։ Ստեղ ունի լիպուչ կա, վելկրո ասվածը։ Ես իրան հակնեմ, բացատրեմ մոտավոր տեսնենք ոնց է աշխատում, ընկերներ։ Ու ես վերցնում եմ այս երկու հատը, բարձրացնում եմ սա, 1, 2 հակեցի։ Կենսական կարևոր օրգանները պաշտպանված համարեմ, նույնն է մեջի կողմից կենսական կարևոր օրգանները պաշտպանված համարեմ։ Ստեղ ոնց տեսակ կա այս լյանկեքը կլոր, որտեղ կարելի է ռադիայի լարը կամ քեմալբեքի, հա, ուխտի սապատի այդ ջրի շլանգը անցկացնել։ Ինքը փոքր է, մեքենաների մեջ հարմար է կրելը, չի խանգարում ոչ մի շարժումի, թեթև է, ոնց տեսակ ստեղ կա նույն մոլի 3 հատ լյամ կա, որոնք առանձին կարեր ունեն իրանց մեջ, հեսա մատս մտնում է, որ ուշադիր նայեք, այսինքն հնարավորություն է տալու հետո ձեռք բերել նաև բակավոր պրատիվասկոլոչնի որոշակի փաթեթ ու կպցնել իր վրա մի քիչ ավելի մակերեսը պաշտպանության ավելացնել, հա, ունի այս բիստրես բրոս ասվածը, որը հենց շատ ուժեղ քաշան դուրս է գալու քարը ընկնելու, հա, բայց այս պարագայում մի քիչ ինքը սխալ է մտածած, երևի ինքը այս լյանկեն ավելի շատ արածա, որպեսզի հեշտ ու հանես քարը փոխես, ոչ թե հանես քարը ընկնի, ընկերներ, այսինքն ինքը բիստրես բրոս չի, ուղղակի քարը փոխելու համար է դա, որ արագ քաշեմ, դիպուչկեմ բացվի, ու ստեղ է մտնելու քարը, ոնց տեսակ ստանդարտ։ Իր առավելություններից մեկը գինն է, իր առավելություններից մեկը կամպակտելներն է, որ կարելի է ուղղակի իրան փոքրացնել, դնել ինչ-որտեղ պայուսակի մեջ հետո հանել, հա, եթե իհարկե մինչև 3-րդ կլասի բրոնյայի մեջ է, եթե արդեն ունեցանք ավելի չոր պինդ, հա, տիտան կամ կերամիկան ու կորցնում է, բայց միևնույնն է կոմպակտնեստ է պահպանվելու, հա, եւ կարևոր բան է, որը իր մեջ ներառած է 3 մագազին տեղավորելու համար, ընկերներ, ստրոյնի, այսինքն վրան կարված է այս ռեզինից իր լյանկեքով, ոնց տեսակ, որտեղ կարելի է տեղավորել 3 հատ ավտոմատի մագազին, ընկերներ։ Մագազինը բերեցի, ոնց տեսնում եք իմ ասածը օգտագործվում է հետևյալ կերպ, ուղղակի ավտոմատի մագազինը տեղավորվում է։ Եվ եւս 2 հատ, այսինքն նույն տեղը կարելի նույն պատսումքի մեջ կարելի է տեղավորել 3։ Նույնքը մի քիչ կարող է հետո լենանը 6 էլ տեղավորվի, բայց ես 6 չէի տեղավորի։ Հիմա մի քիչ թազա ռեզինը չեմ ուզում լոճեմ։
ֆիքսեց մագազինը ռեզինով, էլ չի ընկնի, ինքը ոչ մի կերպ, պետք է արագ հասնել, գցեցի մի անգամից հասա մագազինին։ Ոնց տեսակ ինքը շատ հեշտ, շատ էֆեկտիվ, շատ էլեմենտար սիստեմ է, հետևը նաև կա այս պարանները, որը դու ձգում փոքրացնում, մեծացնում ես քո ուզած չափով ընկերների են։ Նու այս մինչև պորտն է, այստեղ օրինակ տեսեք, այսինքն ստամոքսը չի պաշտպանում, ինքը պաշտպանում է թոքերը, սիրտը, լյարդը եւ այլն։ Հեսա փորձեմ զենքով մի երկու բան ցույց տալ, կներեք ընկերներ։ Նորից կօգտագործեմ Saiga 545-ը, որը անցած վիդեոներում ցույց էի տվել պատմել էի։ Հիմա զենքի վկլատկեն իրա շատ հարմար նստում է, ոչ մի խնդիր չի առաջանում, ձախուս, աչուս, նույն հակառակը հարմարավետ կերպով լրիվ նստել է։ Ոչ մի խնդիր չունեմ թևատակներում աշխատելու համար, նույն անցումից հետո մտնի թևատակ մագազին դուրս գա, լիարժեք օգտագործվող պլեյտ կերիռա, պլիտանոսեցա, որը տեսակ ոչ մի ձևով ինչ չի խանգարում ընկերներ, իդեալական աշխատում է։ Նենց որ, եթե կան հարցեր կոնկրետ այս պլեյտ կերիռի հետ կապված, գրեք տակտիկալ բունկեր խանութին, կամ զանգեք, կամ գնացեք, տեսականին մեծ է, նաև կա տարբեր գույներ, մյուսին վիդեոն կլինի էլի նման սիստեմի մասին, բայց որը մի քիչ ավելի ուրիշ սպեցիֆիկայի վերաբերյալ է ընկերներ։ Ըստ դրա մենք արդեն կվերլուծենք մյուս մեր վիդեոն, կհասկանանք հետո ինչ կարելի է նկարել։ Լավ մնացեք ընկերներ, բարին ընդ ձեզ, հաջողություն։